Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Սեպտեմբերի 17-ին ժամը 23:55-ի սահմաններում Մալաթիայի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ Դանիել Վարուժան փողոցի 28/1 հասցեում տեղի ունեցած դանակահարության հետևանքով 23:40-ի սահմաններում Աստղիկ բժշկական կենտրոն բուժօգնության է դիմել մի տղամարդ։ Իրավաբանները պարզել են, որ նա Երևանի բնակիչ 32-ամյա Արթուրն է։ Պարզվել է նաև, որ Արթուրը նշված վնասվածքը ստացել է նույն օրը ժամը 23:35-ի սահմաններում Հարավարևմտյան թաղամասի B2 թաղամասի 132 շենքի բակում վիճաբանության ժամանակ Հրաստանի քաղաքացի 26-ամյա Արթուրի կողմից սուր կտրող ծակող գործիքով հարվածներ ստանալու հետևանքով։ Ոստիկանությունը միջոցներ է ձեռնարկում Արթուրին և հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ։ Սեպտեմբերի 18-ին Արաբկիրի քնչական բաժնից տեղեկություն է ստացվել ոստիկանության Արաբկիրի բաժին, որ քրեական վարույթի նախաքննության ընթացքում հանցանք կատարելու վերաբերյալ փաստական տվյալներ են հայտնաբերվել, որ Կարեն Դեմիրճյանի անվան Երևանի մետրոպոլիտեն ընկերության նախկին տնօրեն Փայլագիա Լոյանը ծառայողական պարտականությունները չկատարելու հետևանքով կազմակերպությանը վնաս է պատճառել գույքի վատման եղանակով ու հափշտակել խոշոր չափերի գույք։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Սեպտեմբերի 27-ին ժամը 12:30-ի սահմաններում Արաբկիրի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջում դանակահարություն է տեղի ունեցել։ Մինչ ոստիկանները արդեն քոլեջում պարզում էին դեպքի հանգամանքները ու Իգմոր բժշկական կենտրոնից ոստիկանության Արաբկիրի բաժի նահանգ է ստացվել, որ իրենց մոտ է տեղափոխվել մի երեխա։ Հիվանդանոց մեկնած ոստիկանության Արաբկիրի բաժնի օպերատիվ խումբը պարզել է, որ վիրավորը Երևանի բնակիչ 16-ամյա տղա է, ով հիվանդանոց է տեղափոխվել Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջից։ Ոստիկանները պարզել են, որ քոլեջում տեղի ունեցել դանակահարություն և 16-ամյա սովորողին դանակահարել է նույն քոլեջի 16-ամյա սովորողը։ Բացատրական աշխատանքների շնորհիվ Կասկածյալը նշված քոլեջի անվտանգության աշխատակից 47-ամյա Մարիամ Իսրայելյանի հետ ներկայացվել են ոստիկանության Արաբկիրի բաժին։ Շամշանքոմի տեղեկություններով սեպտեմբերի 27-ին ժամը 23:30-ի սահմաններում Տարոնի բաժին են զանգահարել Վանաձոր բժշկական կենտրոնից ու հայտնել Վանաձորի Շարլանսամուրի մշակույթի տան մոտից իրենց մոտ բուժօգնության է տեղափոխվել դանակահարված մի երիտասարդ, ում տվյալները հայտնի չեն։ Ըստ տեղեկությունների տուժողը հանդիսանում է Լոռու մարզի բնակիչ 26-ամյա Տիգրանը, ով սեպտեմբերի 27-ին ժամը 22:40-ի սահմաններում Տիգրան Մեծի Պողոտայի 2 հասցեի մոտ վիճաբանել է Լոռու մարզի բնակիչ 20-ամյա Արարատի հետ, որի ժամանակ վերջինս իր մոտ եղած դանակով հարվածներ է հասցել Տիգրան Կարապետյանի մարմնի տարբեր հատվածներին։ Արարատը ներկայացել է Տարոնի բաժին, ու մոտաճ ձեռքի ցուցամատին արկային եղել ակնհայտ մարմնական վնասվածք, որի շուրջ նա հայտարարել է, որ վնասվածքը ստացել է վերանշված միջադեպի ժամանակ։ Շամշանքոմի տեղեկություններով սեպտեմբերի 22-ին ժամը 12:30-ի սահմաններում Արտաշատի բաժին զանգահարել Երևանի բնակիչ 66-ամյա մի քաղաքացի և հայտնել, որ իրենց տանից սեպտեմբերի 21-ին ժամը 22-ի սահմաններում իր որդին Երևանի բնակիչ 44-ամյա քաղաքացին դուրս է եկել և տեղեկություններ չեն ունեցել, սակայն սեպտեմբերի 22-ին ժամը 04:00-ին որդին զանգահարել է իրեն և հայտնել, որ դեպք է պատահել, ինչից հետո զանգը ընդհատվել է, մոտ 1 ժամ առաջ վերջինս կրկին կապ է հաստատել իրենց հետ, կծկտուր խոսել ու կարծես թե խուսափել ինչ-որ բանից։ Ոստիկանները պարզել են, որ սեպտեմբերի 21-ին ժամը 22-ի սահմաններում Արարատի մարզի բնակիչ 25-ամյա քաղաքացին և Երևանի բնակիչ 30-ամյա քաղաքացին նախնական համաձայնության գալով Երևանում գումարային հարցի շուրջ խոսելու պատրվակով խաբեությամբ քաղաքացուն նստեցրել են։ Նրանցից մեկի կողմից վարած Toyota Camry մակնիշի ավտոմեքենան, որից հետո եկել են Մրքանուշ գյուղի դաշտերում գտնվող Փայտյա շինություն, որտեղ նրանց է միացել նաև Արարատի մարզի բնակիչ 26-ամյա մեկ այլ քաղաքացի ու նշված վայրում գումարային հարցերի շուրջ առաջացած խոսակցության ժամանակ ներս նրա հասցեին հնչեցրել են սպառնալիքներ, ապօրինի զրկել ազատ տեղաշարժվելու հեռախոսային կապի իրավունքից, որից հետո նա վերջիններիցս գաղտնի կապ է հաստատել մտերիմների հետ եւ օգնություն խնդրել։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում նրանց կողմից վարած Mercedes մակնիշի ավտոմեքենայով Մղջյան գյուղում հայտնաբերվել, ձերբակալվել ու ոստիկանության Արտաշատի բաժնին են բերմանի ենթարկվել։ Սեպտեմբերի 27-ին ժամը 2:10-ի սահմաններում ոստիկանության կենտրոնի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ Երևանի Հերացի փողոցում գործող Արամե Մյուզիկ Հոլ ակումբում մի խումբ անձանց միջև վիճաբանություն է տեղի ունեցել, այնուհետև Հերացու անվան թիվ 1 համալսարանական հիվանդանոցից է նահանգել, որ իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ Պարզվել է, որ հիվանդանոց տեղափոխվածը Ռուսաստանի քաղաքացի 41-ամյա Մաքսիմն է, պարզվել է նաև, որ նա տեղափոխվել է Արամե Մյուզիկ Հոլ ակումբից։ Մարմնական վնասվածք պատճառելու կասկածանքով ոստիկանները ձերբակալել են Երևանի բնակիչներ 51-ամյա Դավիթ Մկրտչյանին, 51-ամյա Վահե Եսայանին, 32-ամյա Ալբերտ Արևշատյանին և 48-ամյա Արտաշես Աբրահամյանին։
Շամշյանքի մի տեղեկություններով սեպտեմբերի 22-ին ժամը 10:20-ի սահմաններում ոստիկանության կենտրոնական բաժինը զանգահարել Երևանի բնակիչ 47-ամյա Մարիամը եւ հայտնել, որ Արմենակյան փողոցի 13/1 հասցեում գործող La Casa հյուրանոցի սենյակներից մեկից գողացել են 300 000 դրամի համարժեք ռուբլի։ Պարզվել է, որ նշված հյուրանոցում բնակվում են ազգությամբ ռուսամուսիններ՝ 31-ամյա Սերգեյ Բուտուզովը եւ 32-ամյա Յուլիա Զոլոտորովան, ովքեր հայտնել են, որ ժամը 10-ի սահմաններում նկատել են, որ իրենց սենյակից գողացել են 50 000 ռուբլի։ Հավելել նաև, որ իրենց սենյակ մտել է միայն հյուրանոցի մաքրման աշխատանքներ կատարող աշխատակիցը։ Ոստիկանները պարզել են, որ նշված աշխատակիցը հանդիսանում է Երևանի բնակիչ 59-ամյա Նվարդը։ Երևանի պարեկները սեպտեմբերի 27-ի գիշերը ժամը 23:45-ին սառազենք պահելու եւ կրելու անմիջականորեն ծագած կասկածանքով Հարգիշտի փողոցում ձերբակալել եւ ոստիկանության կենտրոնական բաժին են տարել Արարատի մարզի Նորաշեն գյուղի բնակիչ 41-ամյա մի տղամարդու։ Նրա մոտ հայտնաբերվել է ատրճանակ, կրփազենք եւ բարդ փականով ծալովի դանակ։ Սեպտեմբերի 28-ին ժամը 11:40-ի սահմաններում Էրեբունու բաժինը դիմել Երևանի բնակիչ 28-ամյա Կարենը եւ հայտնել, որ այդ օրը Արցախի Պողոտա 34/1 հասցեից գողացել են իրեն պատկանող կամազ մագնիշի բեռնատարը, ինչի արդյունքում պատճառվել է մոտ 15,000 ԱՄՆ դոլարի նյութական վնաս։ Ոստիկանությունը փորձում է պարզել գողությունը կատարողին։ Վայոց ծորի մարզի պարեկները սեպտեմբերի 27-ի ժամը 22-ին Մալիշկա բնակավայրի ճանապարհին իրավախախտում կատարելու համար կանգնեցրել են ՎԱԶ 2107 մագնիշի մեքենան։ Իրավախախտումը չարձանագրելու համար վարորդը փորձել է որպես կաշառք 10,000 դրամ տալ պարեկներին։ Նա ձերբակալվել է եւ տեղափոխվել Եղեգնաձորի բաժին։ Երևանի պարեկները սեպտեմբերի 28-ի գիշերը ժամը 1:50-ին Արցախի Պողոտայի եւ Արինբերթի փողոցի խաչմերուկում նկատել են BMW մագնիշի մի մեքենա, որի վարորդը կատարել է դրիֆթ հասարակության նկատմամբ դրսևորելով անհարգալից վերաբերմունք։ Վարորդը խուլիգանություն կատարելու համար ձերբակալվել է BMW-ով հանդերձ տեղափոխվել ոստիկանության Էրեբունու բաժին, որտեղ պարզվել է նրա ինքնությունը՝ մայրաքաղաքի Էստոնական փողոցի 32-ամյա բնակիչ։ Սեպտեմբերի 28-ին Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում գիտակցության չգալով մահացել է Արարատի մարզի բնակիչ 9-ամյա Էլենը։ Երեխան նշված բժշկական կենտրոնը էր տեղափոխվել ծայրահեղ ծանր վիճակում Վեդի քաղաքի Վեդի բժշկական կենտրոնից, իսկ մարմնական վնասվածքը ստացել էր Վեդիի թիվ 2 միջնակարգ դպրոցում։ Սեպտեմբերի 28-ին ժամը 17:40-ի սահմաններում ոստիկանության Արարատի մարզային վարչությունում եւ ոստիկանության Արարատի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Այգավան գյուղում երկաթգծի հարևանությամբ գտնվող հատվածում քաղաքացին ծառից վայր է ընկել ու գտնվում է անգիտակից վիճակում։ Պարզվել է, որ ժամը 19:30-ի սահմաններում Այգավան գյուղի բնակիչ 41-ամյա Գորն իրենց հողամասում ըստ նախնական տեղեկությունների ալյումինե աստիճանի վրա կանգնած ալյումինե խողովակով ընկուզենու ծառից ընկույզ թափ տալիս անզգուշաբար դիպչել է ծառի վրայով անցնող բարձր լարման հոսանքի մալուխին, էլեկտրահարվել եւ վայր ընկել, ինչն էլ դարձել է մահվան պատճառ։ Սեպտեմբերի 29-ին ժամը 23:33-ին ահազանգ է ստացվել, որ Արարատի Բանավան թաղամասի մոտակայքում գտնվող ջրատարում դի է նկատվել։ Փրկարարները ջրատարից դուրս են բերել 1989 թվականին ծնված քաղաքացու դին։ Սեպտեմբերի 30-ին ժամը 9:30-ի սահմաններում Արմավիրի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ մի քաղաքացի Արմավիրի քաղաքապետարանի դիմաց փորձում է ինքնահարկի զվել։ Ոստիկանները կարողացել են կանխել Արմավիրի մարզի գյուղերից մեկի 66-ամյա բնակչի ինքնահարկիզման փորձը։ Նրա մոտ հայտնաբերվել է պլաստմասե տարայով բենզին, որը նա լցրել է իր վրա եւ փորձել է կրակայրի չվառել։ Ոստիկանները կարողացել են նրա ձեռքից խլել այն, ինչից հետո բացատրական աշխատանքների արդյունքում նա տեղափոխվել է ոստիկանության Արմավիրի բաժին։ Սեպտեմբերի 30-ին ժամը 3:25-ի սահմաններում Երևանի Միասնիկյան Պողոտայում Իբիցա հյուրանոցային համալիրի մոտ բախվել են Արցախի Հանրապետության քաղաքացի 20-ամյա Արթուր Խաչատրյանի վարած Mazda մագնիշի եւ Երևանի բնակիչ 21-ամյա Հակոբ Մինասյանի վարած Nissan X-Trail մագնիշի ավտոմեքենաները, հայտնվելով ճանապարհի երթևեկելի գոտում, Mazda-ն բախվել է երկաթը էլեկտրասյանը։ Վթարի հետևանքով երկու հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Սեպտեմբերի 29-ին ժամը 19:40-ի սահմաններում Երևանի բնակիչ 26-ամյա Նարեկը իր վարած BMW մագնիշի ավտոմեքենայով Նալբանդյան փողոցում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել մայթեզրի բազալտե եզրաքարին, ապա առաջ ընթացել, հայտնվել հետիոտնի համար նախատեսված վայրում, բախվելով թիվ 17 շենքի պատին։ Վթարի հետևանքով 3 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Սեպտեմբերի 29-ին ժամը 14-ի սահմաններում Դաշտավան բնակավայրում Opel մագնիշի ավտոմեքենան բախվել է թիվ 473 Երևան Դարբնիկ երթուղին սպասարկող այդ պահին կանգառում ուղևորիչ ցնելու նպատակով կայանված Գազել մագնիշի ավտոմեքենայի հետնամասին։ Վթարի հետևանքով 2 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Սեպտեմբերի 28-ին ժամը 20-ի սահմաններում Երևան-Գյումրի ավտոճանապարհի 42-րդ կիլոմետր հատվածում Ուջանի վարչական տարածքում ԶԻԼ 130 մագնիշի ավտոմեքենան, որը բարձված է եղել տուֆ քարով, գլխի վեր շորժվել է։ Ըստ նախնական տեղեկությունների, տուժածներ չկան։
Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, սեպտեմբերի 27-ից 30-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 194 դեպք, որոնցից մեկը նախկինում կատարված, մասնավորապես տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 37, մարմնական վնասվածք պատճառելու 29, ֆիզիկական ներգործության 24, թմրանյութի հայտնաբերման 22, հոգեկան ներգործության 14, խարդախության 12, անձնական ունեցվածքի գողության 10, խուլիգանության 9, բնակարանային գողության և զենք զինամթերքի առգրավման հնգական, սառզենքի հայտնաբերման 4, ավտոմեքենայի գողության, գույքը ոչնչացնելու կամ վնասելու, ինքնավնասման, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու 2-ական, պետական ունեցվածքի գողության, կաշառակերության, սեքսուալ բնույթի բռնի գործողության, շորթման, բնակարանի անձեռնմխելիությունը խախտելու, ինքնիրավչության, մարդու առևանգման, ծառերը թփերը ապօրինի հատելու և անձի տիրապետությունից դուրս եկած գույքին տիրանալու 1-ական դեպք է բացահայտվել։ Նախկինում կատարված հանցագործության դեպքերից բացահայտվել է ֆիզիկական ներգործության 1 դեպք, հայտնաբերվել է 6 հետախուզվող կամավոր ներկայացել 4-ը, հայտնաբերվել է 1 անհետ կորած, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձման 3 դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհ տրանսպորտային 37 պատահար, 2 մարդ զոհվել է, 52-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։